Հարգելի խորհրդարան, հարգելի նախագահող, մայիսի 25-ին Ամերիկայի Միացյալ Նահանգների Մինեապոլիս քաղաքում ոստիկանական գործողությունների արդյունքում մահացավ աֆրոամերիկացի ծագում ունեցող ամերիկայի քաղաքացի Ջորջ Ֆլոյդը։ Եվ սա ևս մեկ անգամ մեզ հիշեցնելու տվեց, և դրանից հետո թերևս ծանոթ եք դեպքերին, ամբողջ Միացյալ Նահանգներով բողոքի ալիքներին, սա առիթ էր բողոքի ալիքներ բարձրացնելու։ Եվ դա տեղի ունեցավ ոստիկանության անհամաչափ ուժի կիրառման արդյունքում։ Եվ մենք բազմաթիվ անգամներ մեր նորանկախ Հայաստանի պատմության մեջ ականատես ենք եղել ոստիկանական անհամաչափ ուժի կիրառման։ Եվ այս տեսանկյունից նոր ստեղծվող այս ծառայությունը շատ կարևոր առաքելություն ունի այն տեսանկյունից, որ նա պետք է արդեն շեշտեց պարոն Խաչատրյանը, արժեհամակարգային լուծում տա և փոխի թե ոստիկանի կերպարը, թե ոստիկանի վերաբերմունքը քաղաքացու նկատմամբ։ Իհարկե հասկանալի է, որ ոստիկանությունը լեգիտիմ ուժ կիրառելու մարմին է, և նա կարող է ուժ կիրառել, բայց այդ ուժը պետք է լինի համաչափ։ Եվ այս տեսանկյունից վերջերս այս տեղ ունեցած դեպքերը դեմոկրատական երկրում փաստում են, որ նույնիսկ աշխարհի ամենազարգացած երկրները զերծ չեն նմանատիպ իրավիճակներից և անընդհատ զարգանալու տեղ ունել։ Հիմա ասել, որ այս օրինագծով մենք կհասնենք և մի օրվա մեջ մենք կունենանք զարգացած ոստիկանություն, իհարկե մենք չենք հավատում դրան, բայց այն հիմքերը, որ դրվում են այսօր, դա շատ կարևոր է, և կարծում եմ հրատապությունն էլ պայմանավորված էր նրանով, եթե ինձ հարցնեք, երբ էր պետք այս օրենքը, ես կասեի 3 էր պետք այս օրենքը, մի բան էլ մենք ուշացել ենք, և հույս ունեմ, որ ամիջապես ձեռնամուխ ենք լինելու, ամիջապես օրենքի ստորագրումից հետո ձեռնամուխ ենք լինելու այդ բարեփոխումներ իրականացնելու, և որ էլ կարևոր է, բաց մրցույթի հայտարարումը, որովհետև դա հնարավորություն կտա բարձրագույն կրթություն ունեցող բազմաթիվ անձանց ներգրավելու այս ծառայության մեջ և նոր էջ բացելու ոստիկանության պատմության մեջ։ Շնորհակալություն։ Արման Աբովյան։